Փենյանը կոտրում է բոլոր կարծրատիպերը Հյուսիսային Կորեան գազմավորման 70-ամյակին ներկայացավ մի քանի ժամ տևած մասշտաբային շքերթով, որը քննարկում է ամբողջ աշխարհը։ Տոնական միջոցառումները լուսաբանելու համար Փենյանը այն ժամանել տասնյակ միջազգային լրագրողներ, հարյուրավոր բարձրաստիճան հյուրեր ու զբոսաշրջիկներ ամբողջ աշխարհից, հոլիվուդյան աստղեր ու մարզիկներ։ Տրիբունայի մոտով անցավ երկրի ամբողջ ռազմական ներուժը, բայց այնինչ երկար ժամանակ ամբողջ աշխարհը պահում էր վախի ու սարսափի մեջ, հրապարակ դուրս չեկավ։ Բալիստիկ հրթիռների բացակայությունն անմիջապես մեկնաբանվեց որպես զիջումային ու դրական քայլ, Վաշինգտոնի արձագանքը նույնպես դրական էր։ Շնորհակալություն Կիմ Չենան, երկուսով կապացուցենք, որ բոլորը սխալվում էին։ Տոնական միջոցառումը շարունակվեց հյուսիսկորեական ավանդական ու հանրահայտ դարձած թատերական ներկայացմամբ, 5 տարվա ընդմիջումից հետո պրեմիերա։ Ամենամասշտաբային միջոցառումը Գինեսի ռեկորդների գրքում է, 100 հազարավոր մասնակից մոլորակի ամենամեծ մարզադաշտում։ Եվս մեկ Մեսիջ Փենյանից, որ երկրի ամենամեծ ուժն ու զենքը մարդկային ռեսուրսն է։ Մեծից փոքր 100 հազարավոր մասնակիցներ ընդամենը 2 ամիս տևած փորձերից հետո նախանձելի ճշգրտությամբ ներկայացնում են շլացուցիչ հանդիսությունը։ Միլիոնավոր LED պատկերների փոխարեն կրկին մարդիկ են։ 17,000 աշակերտ կերտում են երկու կորեաների միասնական դրոշը։ Միջազգային երկխոսության ու զբոսաշրջիկների համար բաց ու ընկերասեր, սա է հիմնական շեշտը։ Ավանդական կարծրատիպերն այստեղ են հոդս ցնդում։ Մինչև կհնչի եզրափակիչ Կիմ Չեն Ընին նվիրված հատվածը, երգ նվիրված ընկերությանն ու բարեկամ երկրներին, հանրահայտ Կատյուշան հնչում է պատվավոր հյուրի համար։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն նախորդին տետատետ հանդիպում էր ունեցել Կիմ Չեն Ընի հետ։ Որոշվել է, Հյուսիսային Կորեայի նախագահը մինչև տարեվերջ կմեկնի Մոսկվա։ Մինչև այդ, ամենայն հավանականությամբ կկայանա ևս մեկ Թրամփ-Ընի հանդիպումը։ Փենյանը նամակ է ուղել Վաշինգտոնին, Սպիտակ տունն այն որակել է չափազանց ջերմ ու դրական։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։